Ինչպես մեր կարգն ու ավանդությունը հանունով եւ որդվով եւ օգուին սրբով ամեն իմաստություն որ Հիսուս դուր մեզ իմաստություն բարին խորել խոսել գործել առաջիկո ամենայն ժամ չար խորհուրդներից խոսքերից գործերից փրկիր մեզ եւ ողորմիր քո արարածներին եւ ինձ բազմամեղիս ամեն նախ բոլորի բարիով ու խաղաղությամբ ու Աստծով հանդիպեցինք ժողովուրդ ջան եւ երանի որ ամեն օրը մեր այդպես լինի եւ բարիով տեսնվենք եւ խաղաղությամբ տեսնվենք եւ Աստծով տեսնվենք մինչեւ բուն ասելիքներին անցնելը նախ ուզում եմ ասել որ հարազատ տուն վերադարձածի զգացումով եմ քիչ առաջ այն թաղում ենք Շիրազի փողոցի վրա 8-րդ շենքը, որտեղ ես մեծացել եմ, մեր հարևաններով, ինչ ասեմ, մեր մեծ ծնողներով, մեր ընկերներով, շատ բարի հիշողություններ են։ Այս թաղերն էլ այն ժամանակ նոր-նոր կառուցվում էին, ճիշտն ասած։ Մենք էլ գալիս ենք այստեղ թե խաղալու, թե երբեմն էլ այդ խաղի ժամանակ կռիվներ անելու։ Իմի չգիտեմ, իմ տարեկիցների հետ, եթե այստեղ կան, ժամանակին բախվել ենք փողոցային մեր պարզ պատանեկան երիտասարդական ժամանակները միասին անցկացրել ենք կամ ոչ, բայց այդ հիշողությունները մեր մեջ են, ինչպես ասում եմ, այս ամբողջ շրջանը մեր հարազատ շրջանն է, 16-րդ թաղամաս, 17-ին ժամանակ կիսատ-պռատ էր, դեռ չկար են, 15-րդ թաղամաս, 11-րդ թաղամաս, մինչև անգամ 3-րդ-4-րդ գյուղեր, այդքան ձգվում էր մեր մանկական, պատանեկան եւ երիտասարդական օրերը։ Եվ այդ փողոցից միայն բարի հիշողություններն են մնացել մեզ։ Եվ դեռ ավելին ասեմ, այդ փողոցն է մեզ մեծացրել, ընկերները տվել, կյանքը սովորեցրել, մինչև անգամ ես կարող եմ ասել այդ կյանքի դպրոցը, երբ մենք այս բակերում անցկացրել ենք, ավելին է եղել, քան կարող ենք որևէ այլտեղ ուսանել կյանքի մասին նկատմամբ։ Եվ այսօր երջանիկ եմ, ուրախ եմ, որ այս առիթը կա ձեզ բոլորիդ, անկախ նրանից, թե ինչի մասին ենք խոսելու, ինչպես ենք խոսելու, բոլորիդ տեսնելու։ Աստված շատ զորացնի ձեզ, հարազատ մարդիկ, այսքան երեխա հրաշք է ուղղակի մեր թաղը։ Չէ, երեխեք, ձեզանից ով է ինձ որտեղ տեսել, հլա ասեք, մի հատ եկեք առջև, հնեքեք, հնեքեք, մի հատ եկեք այստեղ, եկեք առջև, ասում եմ ձեզ, շուտ արեք, շատ մոտ չեն, ինձ որ տեսնեն ձեզ, հլա արի տեսնեմ ով որտեղ է տեսել, մեկն ասում է ինձ քեզ հեռուստացույց չէր, ով էր ասես տելևիզոր, հեռուստացույց, տելևիզոր չկա, փագել են, լոլիկի արկղ են սարկել տելևիզորը, հիմա հեռուստացույցը, բարակ սիրուն հեռուստացույցները։ Ուրեմն մեկն ասում է հեռուստացույցով, չէ՞, թե տելևիզորով։ Հեռուստացույցով, չէ՞։ Մյուսն էլ ասում է, ես քեզ հեռախոսով եմ տեսել։ Այդ փոքր հեռախոսի մեջ ո՞նց եմ տեղավորվել ես, որ դու տեսել ես։ Հլա ասեք, ով որտեղ է տեսել, ով է TikTok-ով տեսել, ինչ եք տեսել, ինչ եք տեսել TikTok-ով, որ ինչ էի անում, հիմա որ ձեզ, հեսա ձեզ էլ եք տեսնել, ու է TikTok-ով, հա, ապրես դու, հիմա նայեք, բոլորի, նայեք, տեսեք, մի հատ պտտվեք, տեսեք, քանի հատ կամերա է ձեզ նկարում, տես մի հատ ձեռով արեք ես կամերաների մեջ, ուհ, դեմքով նայեք, մի ամաչեք, նայեք, ես կան ես նայում եմ, չեմ ամաչում, դուք ինչ եք ամաչում, բոլորին մեկիկ-մեկիկ նկարի, որ հետ եմ գալու տեսնեմ բոլորին, հիմա ձեզ թե հեռուստացույցով են ցույց տալու, թե տելևիզորով են ցույց տալու, թե TV-ներով են ցույց տալու, թե TV-ներով են ցույց տալու, թե հեռախոսով են ցույց տալու, թե TikTok-ով են ցույց տալու, թե այն ինչ կա, Instagram-ով են ցույց տալու, այն ինչ կա, Facebook-ով են ցույց տալու,
YouTube-ով են ցույց տալու, էլ ինչ կա։ Viber-ով են ցույց տալու։ Viber-ով։ Telegram-ով են ցույց տալու։ Տեսակ ինչքան տեղով են ցույց տալու ձեզ։ Ամեն։ Google-ով են ցույց տալու։ Տեղով, դե մի հատ ձեզ, մի հատ նորից ողջունեք բոլորին, ովքեր մեզ դիտում են հիմա։ Ժողովուրդն է տես ձեզ ոնց է ծափահարում։ Տեղով, հիմա անցեք ամֆիթատրոն։ Ենքում, ենքում, աչ ու ձախ։ Եղավ, երեխեք ջան, երեխեքն են։ Ուրեմն, ինչպես ասացի այդ հիշողությունների միջից, այս թաղերում նաև բազմաթիվ ընկերներ ենք ունեցել, եղբայրներ ենք ունեցել, ովքեր այս ամբողջ ժամանակահատվածում մեր ազատագրական պայքարի մինչև վերջերս, վերջի ընթացքը, վերջի պատերազմները, որոնք չեն դադարել, որոնք իրենց կյանքը ընծայել են մեր կյանքի համար, եւ այստեղ են նաեւ մեր նահատակ հերոս զավակների ծնողները, ընտանիքները, հայրերը, մայրերը, որի համար ուզում եմ վերստին մեր հայացքը երկինք ուղղելով մեր խոնարհումը հայտնել իրենց։ Եվ այս պայքարը, ինչպես միշտ ասել եմ, ինձ համար անձնական պայքար լինելով, նաև իմ ընկերներին ու այդ մեր բոլոր նահատակ հերոսներին պատասխան տալու պայքարը, իրենց աչքերի մեջ նայելու պայքարը, իրենց աչքերին նայելու չխուսափելու պայքարը, այս հաղթանակին միտված, որ իրենցն է առաջ ներդին, իրենց վերադարձնելու պայքարը, իրենց և հաղթանակը, և երազները, և հայրենիքը վերադարձնելու մասին է։ Եվ վերստին ուզում եմ մեր ծնողներին խոնարհումս հայտնել, և ասել եմ, առաջին բանը, որ մեր հաղթանակի օրը լինելու է, ինձ համար ամենամեծ երջանկությունն է լինելու, գնալ ու նայել իրենց աչքերի մեջ, և իրենց օրհնությունը խնդրել, որպեսզի մենք մեր տունը կարողանանք այս ավերակներից վերականգնել։ Եվ դա է լինելու մեր ամբողջ ուրախությունը, ձգտումը, փափակը, ցանկությունը և տեսիլքը, որը մեր ճանապարհի սկիզբն է ընդամենը։ Ժողովուրդ ջան, անկեղծորեն ասած շատ բան չկա խոսելու։ Այն, ինչ որ մենք խոսում ենք, դուք բոլորդ ավելիով գիտեք։ Ես պարզապես պիտի նորից հիշեցնեմ մեր պայքարի բովանդակության մասին և նաև են նկարագրի մասին, որ մենք ունենք, և բոլորդ մասնակից եք, մի քանի պարզապես երևույթների անդրադառնալով։ Առաջինը, որ մենք հրճակել ենք և հաստատել ենք և ասել ենք և դրա մեջ մնալու ենք մինչև վերջ, որ սա հոգևոր բարոյական էության պայքարը, արժեքների պայքարը, միայն ներին ճանապարելու պայքարը չի, այո, դա վերստին եմ կրկնել, սա թող բանաձև դառնա մեր մտքի մեջ, դա փոքր բաղադրիչը, բայց մեծ խոչընդոտ մեր կյանքի ճանապարհին, շատ փոքր բաղադրիչը, սակայն մեծ խոչընդոտ, փոքր բաղադրիչը նրանում, որ մենք ավելի մեծ բանի ենք ձգտում, մեր ձգտումը մեր կյանքի վերականգնում ամբողջով, քիչ առաջ մեր հայրիկի հետ ենք խոսում այստեղ նստած, և ցերեկն էլ մեր ընկերներից մեկն է վկայել, ասելով, թե ամբողջ ազգը, ամբողջ անշուշտ դա կատեգորիկ հայտարարություն, բայց բավականին մեծ թվով մարդիկ ուղակի հիվանդանոցներում են, էլ տեղ չկա ասելով, որովհետև ամեն մեկը մի խնդիր ունի, ճնշումի խնդիր ունի, շաքարի խնդիր ունի, և այլն, և այլն, և այլն,
Եվ ես բոլորը ինչի հետևանք են։ Մեզ թվում է, թե պարզապես կյանքի բերածներն են դրանք, բայց ոչ։ Մեր ներքին կյանքի անառողջ լինելն է, որ ֆիզիկապես արտահայտվում է։ Եթե ներքին կյանքդ ներսդ առողջ չի, դուրսը առողջ չի կարող լինել, երբեք։ Ֆիզիկականդ հաստատ վնասվելու է։ Դրա համար էլ բժիշկները ինչ են ասում, ստրես են կոչում այդ բոլորը, ասում են ստրես։ Բայց ներսդ է ամբողջը։ Ներքին կյանքիդ խաղաղությունն է խախտված։ Միտքդ ամեն օր մտածումը քո շուրջ եղած երևույթների մասին։ Մտածում են հայոյալից կյանքի մասին, որի մեջ մենք ապրում ենք։ Մտածում են թշնամության ու ատելության մասին, որով վախենում է անգամ երեկել եմ ասել։ Նույնիսկ համացանց փորձել նայել ու դիտել, որովհետև չգիտի թե այն կողմից ինչ է գալու իրեն։ Եվ այսպես շարունակ։ Եվ այդ թշնամության, ատելության դժբախտաբար ստեղծողը, մեծացնողը, տարածողը այս ների իշխանությունը, ներ ուրիշ բան չունի, չարիքը, դևը ուրիշ կերպ չի գործում, բացի սուտը, բացի թշնամություն ներարկելը, բացի ատելությունը եւ բացի խափեությունը, կեղծիկը։ Սրանք իր գործիքներն են, որով գործում է այս կյանքում։ Այո, մեր պայքարը հենց սրա մասինը, սրանք վերացնելու մասինը, մեր լայն կյանքում հաշտություն բերելու մասինը, ճշմարտությամբ ապրել սովորեցնելու մասինը, վերադարձնելն է, արդարության մեջ ապրելն է, արդարադատության մեջ ապրելն է, վերացնելն է կյանքից կեղծիկ ուղակի, ատելությունը վերացնելն է, մարդիկ իրար տեսնեն, սրտով բարևեն, սրտով ողջունեն, ոչ թե լարված, պրկված, չիմանալով դիմացինի հաջորդ քայլը ինչ է լինելու եւ ասելիքը ինչ է լինելու։ Եվ սրա հետևանքով ինչ են տեղի ունենում մեր կյանքում, ամենաթողություն, որովհետև մարդիկ մտածում են, եթե այդ վերևում նստած չարիքը այդպիսինը, ես էլ կարող եմ այդպիսին լինել։ Նրա օրինակը հայելաբար արտացոլվում է մեր կյանքում։ Ամեն մարդ այդպես մտածում է, ինչու նա կարող է ստել, ես չեմ կարող։ Ինչու նա կարող է խափել, ես չեմ կարող։ Ինչու նա կարող է ուշ կիրառել, ճնշել, ջարդել, փշրել, ես չեմ կարող։ Ինչու։ Ինչու նա կարող է 40 մեքենաներով ճանապարհին գնալ, մարդ սպանել փողոցում, օրինակ ես չեմ կարող։ Ինչու։ Մարդկանց բռնել փողոցում կներեք 1000 անգամ, վրան թքել, ես չեմ կարող։ Մարդկանց զրպարտել ամեն ինչ ասել, ինչու նա կարող է, ես չեմ կարող։ Մարդը հարցնում է, չէ՞, բնականից։ Նշանակում է այդ բոլորը հայելիով, հայելը, հայելա նման արտացոլվում է կյանքում։ Եվ ինչպիսին է ների եւ իր որդիների վարկնը, այդպիսին էլ դառնում է, արտահայտվում է լայն իմաստով ժողովրդի վրա։ Եվ Սուրբ է այդպես ասում։ Այդ թագավորի մեղքը տարածվում է ամբողջ ժողովրդի վրա։ Հիմա մենք կանգնած ենք այդ իրականության, այդ դրա հետևանքով։ Սրա մասին ասել եմ, որ խոսելու եմ։ Բայց նայեք մեր ճանապարհային երթևեկությունը։ Ամեն օր վթար կա։ Ամեն օր, նույնիսկ մարդիկ վստահ են, որ վախենում են փողոց դուրս գալ, ինչու կա այդ վթարները։ Որովհետև ճանապարհային կարգավորում չկա, որովհետև վերահսկողություն չկա, որովհետև ամենա խորքայինը, մարդկանց միտքը լրիվ ուրիշ բաներով է տարված, ուշադրության կորուստ կա եւ այլն։ Եվ տեղի են ունենում այդ վթարները անընդհատ։ Վթարների կողքին նայեք թմրամոլության տարածումը անընդհատ։ Անընդհատ ամեն օր լսում ենք դրա մասին, նույնիսկ արդեն պատանիների շարքերը մտած։ Բա ուր է պետության վերահսկողությունը։ Արդյոք իրենք չեն տարածում դա։ Սա հարցը։ Եթե իրենք չեն վերահսկում, ուղակի կամ անուղակի ձևով չեն տարածում, եւ դրա հետեւանքով էլ մնացած կորուստներն ու զոհերը սպանությունները։ Եվ այսպես շարունակ։ Եվ դեռ այս կենցաղային մեր պարզ հարաբերությունների կյանքի միջից նաև ավելի վեր է գնալու հայրենիքի կորուստ։ Կտոր հայրենիքի կորուստ։ Այսօր կամ երեկ Ադրբեջանի ներկայացուցիչը հայտարարում է, որ իրենք հանդիպումներ են ունեցել ների հետ եւ համաձայնեցրել են, որ այս պահին
խաղաղության պայմանագրում Զանգեզուրի միջանց չի լինելու, բայց դրա փոխարեն պարտադրում են, որպեսզի սահմանադրությունը փոխվի, ու ի՞նչ է տեղի ունենում, գիտեք, այս մարդիկ ցնցում են, փորձում են ցույց տալ, որ ցնցացել են, ձերք են բերել, ձերբերում են ունեցել, տեսակ, ասում են Զանգեզուրի միջանց չտվինք, բայց փոխարեն ինչ ամբողջ պետություն են հանձնում, սահմանադրություն և հռչակագիր փոխելու իրենց այդ մոլուցքի մեջ, որովհետև իրենք չեն նախաձեռնողը, իրենց թելադրում են, այլևս բացահայտ է, այն որ ասում էին, որ չէ, մենք ենք նախաձեռնել, եւ այն մարդիկ փաստեցին եւ հաստատեցին, որ դա նախապայմանը, որ դա պայման է, եւ ստիպելու են, որ այս մարդիկ էլի խաբեությամբ, խապկանքով փորձեն գնալ սահմանադրության փոփոխության, ավելի ճիշտ հռչակագրի փոփոխության կամ հռչակագիրը վերացնելով մեր պետության։ Եվ այս աղետը, որ մենք անընդհատ զգուշացնում ենք ու խոսում ենք, մի տեսակ կարծես հեռու լինի մեզանից։ Այս աղետը նշանակում է պատվի վերացում ժողովուրդ, անպատիվ մարդը մարդ չի, ուր մնաց անպատիվ ժողովուրդը, անպատիվ ազգը, որի համար արժեքները փոխվել են։ Ես չեմ ասի հիմնականով կամ բոլորի, բայց փոխվել են արժեքները, փոփոխվել են արժեքները, մեզ դարձրել են ուղղակի այլ բաներ տեսնող, այլ բաներ լսող, իրավիճակին հարմարվող, եւ վերջում էլ աղետը, երբ գա հասնում էր դուռը, ինչպես եկել հասելը Տավուշ, ինչպես Վարդենիսումը կամ Գեղարքունիած շրջանում, ինչպես Սյունիքումը, մի օր էլ այստեղ, որևէ տեղ, բացառված չի դա, քանի իշխանության են այս սատանան, այս վախկոտ ստախոցը, որ սովոր է ամեն օր խաբել, խաբել ու խաբել, պատրանքով խաբել, խոսքով խաբել, ինչ էր ասում, ասում է Կիրանցը դարձրեցիք Հիրոսիմա Նագասակին, ասի ինչ ենք արել, որ մի քանի հատ հող ենք էլի տվել գնացելը, հիմա ինչ եք խառնվել իրար, սա է վերաբերմունքը ձեր նկատմամբ, ձեր նկատմամբ վերաբերմունքը սա է, չարիքը ուրիշ ինչ կերպ արտահայտվում, ինչ տեսակով արտահայտվում, սեփական մարդուն, ժողովրդին հեգնելով, ծաղրելով, խաբելով, անընդհատ ռմբահարման տակ պահելով տեղեկատվական դաշտում, անընդհատ տևապես, որպես ես եւ դուք իրար մտքի չգանք, հանդարտ չլինենք մտքով եւ ասենք, «Էս ինչ է կատարվում ես այդ»։ Անընդհատ լարվածության մեջ գտնվենք, որ չկարողանանք մտածել, որ անընդհատ մեղադրենք, ասենք, մեր ժողովուրդը անտարբեր է, մեր ժողովուրդը սա է, մեր ժողովուրդը նա է, եւ ժամանակ չունենանք ինքներս մեզ քննելու, ինքներս մեր իրականությունը տեսնելու, բաց աչքով տեսնելու, գնահատելու։ Սրանք չափազանցված չեն, ժողովուրդ, սա մեր կյանքն է այսօրվա, որը ներդրված է եւ ոչ թե մեր բնությունը կամ մեր էությունը, եւ այս պայքարը, ինչպես ասացին, իր բովանդակությամբ, էությամբ, հենց այդ արժեքների եւ գաղափարների պայքարն է, հոգեոր պայքարն է, այս ներին հեռացնելուց զատ, սանդարամետ ուղարկելուց զատ, նաեւ արժեքների վերա կանգնման փոփոխության պայքարն է, վերադարձնելու այն երանելի վիճակին, որ մենք ապրել եւ ունեցել ենք։ Ես հիմա այստեղ, երբ հիշողությունների մասին էի խոսում, մենք ինչ դարդ ունեինք այդ ժամանակ, թե ծնողներ, թե զավակներ, ոչ մի բան գրեթե չունեինք մեր աչքի առջև, ոչ մի բան, ամենադժվար ժամանակն էլ մենք ապրում էինք այդ երանելիության մեջ, ամենածանր ժամանակներն էլ ապրում էինք այդ երանելիության մեջ, եւ այդ վերադարձի մասին մեր իսկատիպ նկարագրի վերադարձի մասին։ Այո, գործընթացները քաղաքական կարող են լինել եւ են, որովհետեւ ի վերջո լուծումը քաղաքական է, ի վերջո այդպես է լինելու լուծումը, եւ մենք անխոնջ կերպով, անբեկանելի հավատքով ընթանալու ենք դեպի այդ վերջարդյունքը, ուրիշ ճանապարհ մենք չունենք, պարզապես չկա։ Ինչքան են ուզում են հեգնել, ծաղրել, իրենց թվա թե իրենք օթերով գնում են, այդ ժամանակը գալու է, եւ շատ շուտով է գալու,
հերրու չի լինելու այդ ժամանակ, որովհետև սա պարզապես մի հոգու մասին չի, սա մտածող, ապրող, ցավող, տարապող, բանականություն ունեցող, հայրենիք ու աստված սիրող մարդկանց պահանջն է, և ոչ միայն Հայաստանում, այլ նաև նրա սահմաններից դուրս, ողջ Սփյուռքի տարածքում, այս ամբողջ օրերին, ես անընդհատ Սփյուռքից տարբեր գաղթօջախներից մարդիկ եմ հանդիպել, թե լինի հրապարակներում, թե առանձին, թե նամակագրությամբ, մարդիկ ապրում են այդ տարապանքով, և նույնիսկ օրերն են հարցնում, երբ ենք վերսկսելու այսպես ակտիվ գործողությունները, որ գանք և միանանք մենք, հարցնում են, թե ինչով կարող ենք օգտակար լինել, ինչպես օգտակար լինել, եւ այլն, եւ այլն, եւ այլն, այսինքն սա պահանջ է, ուղղակիորեն պահանջ, օդում պահանջ, պարզապես ինչ որ մեկի ձևակերպումը չի սա, սա անհրաժեշտությունը, ինչպես միշտ ասել եմ, ժողովուրդ, մի քանի բաներ կա, որ ուզում եմ անընդհատ հիշեք, անընդհատ, եւ սրանցից մեկն է դա, որ մենք ոչ թե պիտի հարցնենք այդ փոփոխությունը հնարավոր է թե ոչ, այլ պիտի մեր մեկնակետը հարցումի լինի, այդ փոփոխությունը անհրաժեշտ է թե ոչ, եթե մենք միասին հաստատելու ենք, որ դա անհրաժեշտ է, ուրեմն նաև հնարավոր է, եթե մենք եկանք եթե մեր մեկնակետ եղավ հնարավոր է թե չէ, մենք այդ կասկածների մեջ մնալու ենք և առաջ չենք շարժվելու, բայց եթե ես ինձ համար հաստատել եմ, որ դա անհրաժեշտը, դա ոչ միայն մարդկային պահանջ, այլև տիեզերքի պահանջն է, եթե կուզեք, բնական պահանջը դա, բնականությունից եկած, այսինքն մարդկային են աղետի մեջ ապրող մարդու զգացումը, որ ուզում է ազատագրվել, և բայց չարիք է ինքան է սխմել տարբեր կողմերից, որ մեզ թվում է, թե մենք անզոր ենք, և հետևաբար այդ անզորության զգացումը մեզ երբ բերում է հնարավոր է թե ոչ հարցի առջև, մենք սկսում ենք երկմտել, բայց երբ մենք մեզ համար հաստատում ենք, թե սա անհրաժեշտ է թե ոչ, ուրեմն նաև այդ հարցից բխած, եթե դրական է մեր պատասխանը, որ այո անհրաժեշտ է, ուրեմն նաև կասկած չի մնում, որ դառնալու է հնարավոր, սա պետք է լինի մեր բոլոր քայլերի, մեր մոտեցումների առանցքը և ելակետը և մեկնակետը, այսպես պետք է մտածենք մենք ամեն օր, մեզ համար մտածողություն դարձնենք, թույլ չտանք, որ այլ մտքեր, այլ չարիք արտադրող մտքեր գան և մտնեն մեր կյանք, ուզում եմ ուրիշ երևույթ էլ անդրադառնալ, մարդիկ, որոնք պայքարի մեջ են եղել և վստահ են, որ են, հանկարծ իրենք սկսում են խոսել իրենց իսկ պայքարի մասին ուրիշի դեմքով, կամ խոսել ուրիշների մասին, որ այս պայքարի առաջնորդություն կլինի կամ ինչ կլինի, բայց իրենց դուրս դնելով դրանց, ասում եմ ուղղակիորեն, ինչ եք հավանում, ինչ չեք հավանում, հարցը տվեք ձեզ, ձեզ համար այս պայքարը և այս փոփոխությունը անհրաժեշտ է թե ոչ, կանգնեք հայելու դիմաց և ձեզ հարցրեք, եթե այդպես է թե ոչ, սա ոչ մեկի անձի հետ կապված չի, ինչպես ասել եմ, և ոչ մի նյութական արժեքի հետ կապված չի, բացարձակ ով ունի այդպիսի ակնկալիքներ, այս մաքուր ջրի հետ գործ չունի, սա այո, հիշեք և հիշեք, չակնկալիքների պայքարը, որի դիմաց միակ ակնկալիքը հայրենիքն է և պատիվն է, ես ուզում եմ պատվով գնալ ես աշխարհից, հազար ու մի անուն են փակցրել, ձևական ասում են կողքերը մարդիկ կան, որոնց չգիտեմ սիրում ենք, չենք սիրում, լավ, այդ որ սիրում եք ու չեք սիրում, բա դուք ուր եք, այ սիրողներ ու չսիրողներ, այ արժեք տվողներ ու չտվողներ, ուր եք դուք, ուր, ձեզ համար ինչն է կարևոր, որն է կարևոր, ինչը, ձեր ինքնությունը, ձեր պատիվը, թե պատճառաբանություններն են կարևոր, գիտեք, ասացված կա, հազար պատճառ կա
մեկ բան չանելու համար, բայց մեկ պատճառ կա 1000 բան անելու, 1000 բան անելու համար։ Եվ այո, այսօր մենք մեկ պատճառ ունենք 1000 բան անելու համար։ Մեկ պատճառ ունենք՝ մեր հայրենիքը եւ պատիվը։ Մեկ պատճառ ունենք նաեւ այս չարիքը ներին ուղարկել Սանդարամետ, որը խմել է մեր արյունը, ուղղակիորեն խմել է մեր արյունը, ոչնչացրել է մեր ինքնությունն ու պատիվը, ոտի տակատվել բոլոր առուններով։ Եվ այո, այդ մեկ պատճառով է, որ մենք 1000 բան կարող ենք անել, եւ ոչ թե 1000 պատճառ բերելով մեկ բան չանելու համար։ Ասեմ, սա էլ ասեմ, ես տարիներով եմ խոսել սրա մասին, գոնե վերջին 3-3.5 տարին անընդհատ խոսել եմ այս երևույթի մասին։ Մարդիկ, այն քաջ ձևացող մարդիկ, իբր թե մարդիկ, որոնք քաջ են, կամ մեր մտքում քաջ են եղել, տեսանելի օրեն, թե մարմնով, թե մտքով, գիգանտներ են եւ այլն են, եւ նաեւ ընդհանրապես վախկոտ են, վախկոտ, վախի մեջ են ապրում, վախենում են, բայց որպեսի չպատճառաբանեն եւ չասեն, որ վախենում են, որտեղ ամոթ է, չէ՞, որ ասեն վախենում ենք, ամոթ է, որ ասեն վախենում ենք, եւ որպեսի չասեն, որ վախենում ենք, ինչ պատճառաբանություն ասես բերում են։ Սա նման է նրան, միշտ ասել եմ, որ մարդու թոքերը ցավեն, սիրտը ցավի, ինքը գնա բժշկի մոտ, բայց վախենա ասել, որ թոքերս ու սիրտս են, ասի դե մի թեթև գլխացավ ունեմ, ու բժիշկը սկսի գլխացավի դեղ տալ նրան, քան թե թոքերն ու սիրտը բժշկելու։ Հիմա մարդիկ վախենում են, չեն ուզում ասել, որ իրենք վախկոտ են, թե նյութական միջոցներ ունեն, թե չգիտեմ ինչ հնարավոր, իրենց կարծիքով հնարավորություններ ունեն, ինչ որ բաներ, իրենք էլ ժամանակին միգուցե հրճակվել են որպես այսպես պատկառելի եւ այլն, անհատներով չեմ ասում, ընդհանրապես եմ ասում։ Եվ բայց վախկոտ են ու վախենում են եւ խոսելուց, եւ պայքարի դուրս գալուց, բայց ունեն 1000 պատճառաբանություն, 1000 պատճառաբանություն մի բան չասելու համար, որ վախենում ենք։ Վախենում եք, ասեք վախենում ենք, մենք էլ ձեր վախը բուժենք, ժողովուրդ ջան, ուրիշ բանի մասին մի խոսեք, ուրիշ պատճառաբանություններ մի բերեք, ինքներդ ձեզ հաշիվ տվեք, քննեք, զննեք, մի հատ հայլու արջև կանգնեք, նայեք, եթե դուք ավելի լավ ճանապարհները գիտեք, դուրս եկեք այդ լավ ճանապարհներով, տարեք այս ժողովրդին, տարեք հաղթանակին, տարեք, եթե գիտեք ու դուք համաձայն եք դրա հետ, դուրս եկեք, դուրս եկեք ձեր խխունջներից ու պատյաններից։ Եվ մենք այո, հասնելու ենք դրան, հասնելու ենք ուղղակի, ես ասել եմ ու էլի կկրկնեմ, ինձ համար սա անձնական պայքարը, ոչ թե անձնական շահի, այլ անձնականացած, անձնականացած, որովհետև ես գիտակցում եմ, որ պատասխան եմ տալու իմ ընկերներին, պատասխան եմ տալու իմ հայրերին, պատասխան եմ տալու իմ Տեր Աստծուն, պատասխան եմ տալու պատմությանը, պատասխան եմ տալու այս երեխեքին, վաղը որ իրենք չմեծանան, այսօր ուրախ երջանիկ են, ինչ որ իմաստով անցել է իրենց կողքից, կամ միգուցե նաև չի անցել, բայց վաղը մեծանալու են ու գիտակցեն, ու իմ ու ձեր մասին գրեմ, որ ինչքան ապաբախտ եւ ապիկար սերունդ էին սրանք, որ մեզ այսպիսի կտրտված կյանքով ինքնություն ու հայրենիք թողեցին, այս երեխեքն են մեզ դատելու վաղը։ Այո, ես այդ պատասխանատվությամբ եմ դուրս եկել, եւ այդ պատասխանատվությամբ էլ շարունակելու եմ, եւ ուրախ եմ, որ բազմաթիվ մարդիկ, որքան էլ որ մտները փորձել են թունավորել, որքան էլ որ այս հարցակումը չափազանց մեծ է, հալածանքը չափազանց մեծ է, այդուհանդերձ դուրս են եկել պայքարի մարդիկ, թող որ կարծեմ, որ քիչ են, բայց երբեք էլ քիչ չեն, եւ միշտ դիշեք, վերջում քիչն է հաղթելու։ Տեսեք ձեզանից առաջ հաղթանակի ժամին քանի հոգի առաջ ընկնելու, առաջի շարքերը գրավելու համար, եւ դուք եք անելու դա։
Ուզում եմ ուրախությամբ հայտարարել այսօր մեր Ռուբեն Մելիքյանը կապի էր դուրս եկել մեր իրավապաշտպանը։ Ուզում եմ ուրախությամբ ասել, որ այդքան էլ ուրախությամբ չէ, բայց գոնե այս միջանկյալ ժամանակի համար եմ ուզում ասել, որ մեր Նարեկը Թևոսյան, որը ամենուր գրեթե մեզ հետ էր, Նարեկը Թևոսյան այսօր այդ կալանավայրից դատարանը որոշել է, որ Նարեկը անցնի տնային կալանքի։ Տնային կալանքի մեջ մնա, այո, Նարեկը կիսաազատ վիճակում է, բայց գոնե տունը վերադարձել, որի համար շատ ուրախ եմ։ Մի դեպք եմ ուզում արձանագրել, վերջերս եք իմացել կամ տեսել եք, Ռոմանը Երիցյան պարեկների կողմից, Ռոմանը եղբայրն է, Արամը Երիցյան պարեկների կողմից բռնի ուղակի, ամենացինիկ, ամենա ինչ ասեմ, խուլիգանական կերպով բռնության ենթարկված փողոցում գիշերով և տեսանյութերով մի քանի օրով, մի քանի ժամով ավելի ճիշտ կալանավորը կամ ձերբակալման վայրում էր գտնվում, հետո դատարանը որոշեց, որ հիմք չկա, ազատեցին, այսօր նաև նորից դիմել են քննիչները, դիմել են դատարան, որպեսզի վերստին կալանքը, կալանքի տանեն ավելի ճիշտ, ոչ թե վերստին, եւ բայց որքան տեղեկությունը ստացանք, ճանապարհին եմ իմացել, դատարան դարձյալ մերժել է հիմք չունենալու պատճառով։ Սա ուղակի էլի նորից վերստին կրկին ցույց է տալիս, որ Հայաստանի եւ արցախցի են իրենք իմիջայլոց, ասեմ, որ Հայաստանի Հանրապետությունում քաղաքացին ոչ դրսի թշնամուցով պաշտպանված, ոչ էլ ներքին կյանքում որևէ ձևով պաշտպանված է, եւ իրավապահ համակարգը դարձել է թրի վրա փող դնող նախարարի, որպես գերի մնացած համակարգ, ինքն էլ գերի մնացած ներին եւ նրա գործակալներին։ Այս սա է իրավապահ համակարգը, եւ ես չեմ զլանալու անընդհատ ասել, անընդհատ ասել, որ դուք ձեր հացը արյունով եք ուտում, իրավապահ համակարգ ներկայացնողներ, քանի դեռ չեք հրաժարվել ձեր արատավոր բարքերից, ինչքան էլ ուզում անհատապես ձեզ տեսնենք, ոչ մի բան չզգանք ձեր անդեր, այդուհանդերձ որպես համակարգ նրա մեջ մնացած մարդիկ, այդ հացը դուք արյունով եք տանում տուն, արյունով թաթախած, որի մեջ և սուտնը, և կեղծիկնը, և խաբեությունը, և լայն իմաստով մարդկանց կյանքնը։ Վստահ եմ, այս այգում է լիքը օպեր կա, ազգային անվտանգության ծառայող կա, ինչ իման ոստիկանության շարքերից մարդիկ կան, լսեք, տարեք տուն ձեր հետ այդ բոլորը, ովքեր են չեն լսում, թող ուղի եթերներով տեսնեն, լսեք, տարեք, ուզում եք ինձ ինչ անունել, ուզում եք դրեք, կապ չունի, դրանից ճշմարտությունը չի փոխվելու, ինչպես որ Արեգակնը կանգնած ամեն օր դուրս է գալիս մայրամտնում, այդպես էլ էդ իմ ասածների ճշմարտությունն այդպես է։ Լավ եք զգում, լավ զգացեք, վատ եք զգում, վատ զգացեք, դուք գնացեք, ձեզ հաշիվ տվեք, ինչպես ասել է Սուրբ Գիրքը, մեր ձեռքերը ձեր արյուններից ազատված են, ձեր արյունը ձեր գլուխը թող լինի, սա էլ Սուրբ Գիրքի պատգամն է։ Ուրեմն, ժողովուրդ ջան, քանի որ մենք այս շարունակական պայքարի տրամաբանության մեջ ենք, առաջիկան այն ինչ որ մենք նախատեսել ենք, այս բախկոտները անընդհատ արգելափակում են, խոչընդոտում են, չեն ուզում, որ բայց վախ չունենք, չէ, այսօր մի քանի թռչուններ հայտարարել էին, որ լրագրողներ, ով էին այդ թռչունները, հայտարարել էին, որ ոչ սեպտեմբերին, ոչ մերի դու էր հարստվողը կարծեմ, չէ, համե, հա, բայց ձևակերպում անի դու ես, ով է, Սեդա, հա, Սեդա ջան, ձևակերպումը ինչպես էին արել, ոչ սեպտեմբերին, ոչ օկտեմբերին, ոչ էլ որևէ ժամանակ փոփոխություն չի լինելու, մի քանի թռչուններ էին ասել քաղաքացիական պայմանագրից, ուրեմն, այդքան որ դուք վստահ եք, բան չի՞ եք այսքան խոչընդոտում, ինչի՞ եք մարդկանց տներ մտնում, ինչի՞ եք մարդկանց հալածում, ինչի՞ եք գործարարներին կանչում ամենավերջին ծայրաշտիճան, փորձելով հարկերով, մարկերով, ինչ իմանամ ինչերով,
վախացնել ու սարսափեցնել։ Մարդիկ կան, որոնց գործը փակել են, երկու ամիսա չեն աշխատում այդ մարդիկ։ Ուղղակի օրենք, քննիչ օրինակ ասենք, ստորագրել է ինչ-որ բան, գնացել է արձակուրդ։ Մարդուն անիմաստ։ Բա եթե չեք, այդքան վստահ եք ձեզ վրա, բա ինչու եք խանգարում ու խոչընդոտում։ Ուրեմն մենք նախատեսել ենք սեպտեմբեր 7-ին հավաք ունենալ մարզահամերգային համալերի մեծ դահլիճում։ Ասացին, որ մի 20 օր, ամեն ժամ զբաղված է մարզահամերգային համալիրը, մեծ դահլիճը։ Լավ, ասացինք, գնանք փոքր դահլիճ։ Պարզվեց, որ ամսի 4-ին հասանելի է փոքր դահլիճը, որը մի 3000 մարդու համար է։ Հիմա երեք այսօր իմանում ենք, որ փոքր դահլիճն էլ հասանելի չի, որովհետև բոլոր աշխատողներով հանկարծ այդ օրը որոշել են գնալ Վանաձոր միջոցառմամբ։ Հիմա մենք էլ չենք ուզում ավելի փոքր տեղեր գնալ, վստահաբար իմանալով, որ այդ փոքր տեղերն էլ են փակելու։ Բայց դե տեսնենք, միջոցը կգտնենք, հնարավորությունը կգտնենք եւ կորոշենք։ Ստացվում։ Ուրեմն ի՞նչ ենք ուզում անել։ Մեր տրամաբանությունը առաջին, ասեմ թող իմանան, հանրահավաքային չէր, այլ էս բոլոր բակային այցելությունները, մեր մարզային այցելությունները, որոնք տեղի են ունենում, բոլորին հրավիրել այդ դահլիճը, հատկապես նրանք, ովքեր ներգրաված են տարբեր առումներով, հիմա չասեմ կազմակերպչական, պետք է այդ մարդկանց գնան որոնեն, բռնեն, տանեն, տարբեր առումներով ներգրաված են, իրենց այդ հանդիպում տեղ ունենա եւ կոնկրետ ուղղակիորեն ասել, թե մենք ինչ ճանապարհով ենք ընթանալու։ Բայց քանի անընդհատ խոչընդոտում են, չգիտեմ ինչ ձև ենք ընտրելու, հիմա այսօր են մոտավորապես վերջնական իմացել, թե այդ հնարավորությունը չկա։ Եվ բաց ասում եմ, եթե այդքան չեք վախենում, եթե այդքան վստահ եք, մի խանգարեք։ Մի խանգարեք, այս քաղաքացիներ, մի խանգարեք իրենց իրավունքները իրացնելու, այ վախկոտ ստախոսներ, մի խանգարեք, եթե այդքան վստահություն ունեք ձեզ վրա։ Երկրորդը, ուրեմն մենք այդ սեպտեմբեր 4-7, հիմա կիմանանք, ի վերջո մեր խորհրդի հետ միասին կքննենք եւ կասենք, թե ամենանպատակահարմար ժամանակը երբ է լինելու։ Իրականում մեր ժամանակացույցը խախտվում է, բայց դա կարևոր չի հիմա, մի քանի վերև ներքև օրերով նշանակություն չունի այս պահին։ Ուզում եմ ասել հատկապես մեր երիտասարդներին, ովքեր այստեղ են գտնվում, ամսի 12-ին ժամը 6-ին Մատենադարանի մոտից երիտասարդների միջազգային օրվան նվիրված երթ կա, կազմակերպված այս պայքարից ծնված երիտասարդների միջոցով կամ կողմից, և Մատենադարանից ժամը 6-ին երթը դեպի Սուրբաննայի բակ։ Սա ուրեմն իմացեք և մասնակից եղեք։ Երիտասարդներ, երբ ասում եմ, մեր պայքարի երիտասարդների մեջ 16 տարեկանից մարդիկ կան, այնպես որ մասնակից լինեք բոլորդ էլ։ Բոլոր բակերում են, տեսնում եմ, հատկապես երիտասարդության, և ուրախանում եմ շատ դրանից, էլ փոքրերի մասին չեմ ասում, թե ինչքան ազնիվ են։ Հետևաբար, առաջիկա մեր անելիքը ամսի 12-ն է, ժամը 6-ին Մատենադարանի մոտից երթով իջնելու են Սուրբ Աննան։ Այնպես որ բոլորդ էլ մասնակից եղեք, մի թաքնվեք, մի ասեք ժամանակ չունենք։ Ասել եմ միշտ, երիտասարդությունը որքան հաճույքի մասին է, այնքան էլ սխրանքի եւ հերոսության մասին է։ Հետևաբար սա իմտի ունեցեք, ժողովուրդ ջան։ Ուրեմն վաղը մենք վաղը չէ, մյուս օրը մեկնելու ենք Մասիսի շրջան, մի քանի գյուղեր, քաղաքը եւ գյուղեր, մյուս օրը մեկնելու ենք Արտաշատի շրջան, քաղաքը եւ մի քանի գյուղեր, եւ այսպես շարունակաբար, իսկ երկուշաբթի օրն էլ, ինչպես ասացի, Սուրբ Աննայի բակում մեր երիտասարդաց հավաքնը տեղ ունենալու, նվիրված երիտասարդների միջազգային օրվան։ Սրանք հիմիկվա տեղեկություններն են։ Առաջիկային մենք ամսի 1-ի երեկոյան հավաք ունենք, մեր դիմաց նաև Հայաստանի Հանրապետության հռչակագրի օրն օգոստոս 23-ը,
որի մասին նորից կտեղը կասնենք ինչը տեղ ունենալու։ Եվ այսպես, բայց մենք շարունակելու ենք բակերով, թաղերով, քաղաքներով, գյուղերով վերստին այցելել մեր ժողովրդի մեկ նպատակով։ Նախ գոտեպնդել, գոտեպնդվել, ներշնչվել եւ ներշնչել եւ միանշանակ ու հաստատակամ կերպով վերահաստատելու, որ այս պայքարին այլ ընտրանք չկա, քան ների հերացումը եւ ճշմարտության հաղթանակը։ Այլ ընտրանք գոյություն չունի ուղակի, որ հոգեոր Հայաստանը պետք է հաղթի, անհրաժեշտ է որ հաղթի այս չարիքի կեղտո թազա արժեքների Հայաստանը։ Աստված զորացնի բոլորի, ժողովուրդ ջան, շատ օրտնվեք։ Միասին աղոթքով ամփոփենք ժամը, քանիսն եղավ։